Հայաստանի կինոգործիչների միության 15-րդ համագումարը մասնակիցները սկսեցին մեկ րոպել ռությամբ։ Հիշատակ հայրենիքի պաշտպան բոլոր զինվորների եւ այն կինոգործիչների, որոնք կյանքից հեռացել են վերջին 4 տարվա ընթացքում։ Վերադառնալով օրակարգին կինոգործիչները որոշեցին միության բովանդակային ֆինանսական եւ վերստուգիչ հանձնաժողովի հաշվետվություններն ընդունել բաց քվեարկությամբ։ Բովանդակային համակողմանի հաշվետվությամբ միության նախագահի խորհրդական Արայիկ Մանուկյանը բացի նոր կինոցրագրերից ներկայացրեց նաև գլխավոր ձեռքբերումները։ Ամբողջությամբ վերանորոգվել է գլխավոր դահլիճը, վերստին իր դռներն է բացել կինոյի տան գլխավոր մուտքը և ստեղծվել է ազգային սինեմատեկը, որը կպահպանի մեր կինոժառանգությունը, և իհարկե վերականգնվել է կինոմթնոլորտն ու կինոյի տունը վերադարձել հանդիսատեսը։ Հյուրընկալել ենք կինոմիությունում 6 կինոփառատոն, և այդ 6 կինոփառատոնի ժամանակ մենք ցուցադրել ենք 132 սեանս, որը անվճար եղել է տրամադրումը հիմնականում կինոփառատոներին, որպեսզի այս հարթակը օգտագործեն իրենց միջոցառումների համար անցած 4 տարիների ընթացքում, և մոտ 15840 հանդիսական ներկայ է եղել այդ 6 կինոփառատոների 132 սեանսների ընթացքում։ Ներկայացնելով ֆինանսական հաշվետվության թվերը, միության գլխավոր հաշվապահն ընդգծեց. Անհամեմատ աճել են բժշկական ապահովագրության և միության անդամներին ցուցաբերվող աջակցության ծավալները։ 2017-ից սկսած շատ ավելի շահեկան պայմաններով է կատարվել տարածքների վարձակալությունը, և բոլոր ֆինանսական շարժերն ամենամյա խիստ վերահսկողություն են անցել։ Արտյոմ Խաչատրյանի պահանջով 2017 թվականից սկսված յուրաքանչյուր տարի իրականացվել է, հրավիրվել են անկախ աուդիտ և իրականացվել է աուդիտորական ուսումնասիրություն ֆինանսական հաշվետվությունների հարցում։ Միության վերստուգիչ հանձնաժողովը հատկապես բարձր գնահատեց հայ 10 երևելի կինոգործիչների շիրիմների վերանորոգման ու բարեկարգման նախաձեռնությունը։ Օրակարգի գլխավոր հարցը նախագահի ընտրությունը եւս որոշվեց անցկացնել բաց քվեարկությամբ։ Բացի Հարություն Խաչատրյանից, միության նախագահի այլ տեխնացուների առաջադրումներ չեղան, եւ կինոգործիչները միաձայն նախագահ ընտրեցին Հարություն Խաչատրյանին։ Վերընտրված նախագահը գործընկերներին հատկապես շնորհակալ է աջակցության եւ անավարտ ծրագրերն իրականացնելու հնարավորության համար։ Այնքան կիսատնտեսական գործեր են մնացել, որ պետք է միասին շարունակենք աշխատանքը, որտեղ շուտով կգա մեր տեխնիկան ամբողջովին, շուտով կսկսենք զբաղվել տաքության և հովացման հարցերով ամբողջ շենքի։ Հույս ունեմ, որ հաղթահարենք մենք այդ միջանկյալ դժվարությունը, որը մեր հողամասը ուզում են մեր ձեռքից առնեն։ Կարգի կբերենք նաև Մալանի անվան թատրոնը, որը չունի օդափողության հնարավորություն և լավ տեխնիկա, և իզալացում չունի աղմուկային, և կարծում եմ, որ և շատ-շատ հարցեր կան դեռևս անելիք։ Իդեպ համագումարը նաև միության անվան հետ կապված կանոնադրական փոփոխություն կատարեց, այսուհետև այն կկոչվի Հայաստանի կինոգործիչների միություն, ինչն ավելի համահունչ է հայերենին։ Նունե Ալեքսանյան, Հովհաննես Քյոսեյան, Նուրեր։